Դիմադրություն շարժումը առաջիկայում պայքարը կշարունակի նույն ֆորմատով. Չորեքշաբթի օրերին կազմակերպել քննարկում, իսկ ուրբաթ օրերին հանրահավաք։ Իսկ եթե շաբաթվա ընթացքում կլինեն հրատապ միջոցառումներ, ապա այդ մասին հավելյալ կտեղեկացվեն։ Երեք Ֆրանսիայի հրապարակում առաջիկա քայլերի մասին հայտարարել է Իշխան Սաղաթելյանը։ Նա նշել է, որ չորեքշաբթի օրը 19:30 հավաքվում են բովանդակային քննարկում և զրույց անցկացնելու համար, իսկ հաջորդ հանրահավաքը հուլիսի 1-ին է Ազատության հրապարակում։ Շաբաթվա ընթացքում կլինեն ակցիաներ, այցելություններ, որոնց մասին նախապես կտեղեկացվեն։ Իշխան Սաղաթելյանը նշում է, բանաձևը հետևյալն է. հանրահավաքներ, երթեր, ակցիաները շարունակվում են, դրան զուգահեռ իրականացնում են կազմակերպչական մի շարք աշխատանքներ շարժումը ընդլայնելու նոր թափով ավելի մեծ և վճռական կարևոր պայքարի պատրաստվելու համար։